Սեպտեմբերի 19-ին Ալագազ Արթիկ ավտոճանապարհին իրավախախտում կատարելու համար Արագածոտնի մարզի պարեկները կանգնեցրել են ԳԱԶ 35 մագնիսի մի մեքենա։ Վարորդից պահանջել են ներկայացնել վարորդական իրավունքի վկայականը և մեքենայի հաշվառման վկայագիրը, սակայն պարզվել է, որ Լոռու մարզի Կուրթանգյուղի բնակիչ 37-ամյա վարորդը վկայական չունի։ Խոսակցության ընթացքում վարորդը իրավախախտումը չարցանագրելու համար գրպանից հանել և պարեկային ծառայության մեքենայի առջևի նստելատեղին է դրել 1,000 դրամանոց, ասելով «վերցրու գումարը, մենք իրար չենք տեսել»։ Կաշառք տալու համար ժամը 11:30-ին վարորդը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Արագածի բաժին։ Տղամարդու կազմված փաստաթղթերը ներկայացվել են հակակոռուպցիոն կոմիտե։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։